Անծանոթ դեմքեր շատ եմ տեսնում, բայց ծանոթ դեմքեր ևս կան։ Շնորհակալություն, որ այսօր եստեղ եք։ Երկու բառով ներկայանամ եւ սկսենք առաջին ելույթը։ Ելույթի վերջում ֆորումին վերաբերող մի քանի կազմակերպչական բան կասեմ, հա։ Ես Աննա Սալոմեն եմ, նորաձևության մարքեթինգի մասնագետ, այսօր խոսելու եմ բրենդինգից, մասնավորապես fashion ոլորտի բրենդինգից, հա։ Այստեղ մարդիկ են, ովքեր կամ արդեն ունեն իրենց սեփական բրենդը կամ պատրաստվում են ունենալ սեփական բրենդ, եւ ես ենթադրում եմ, որ ու հույս ունեմ, որ ելույթը օգտակար կլինի, բայց մինչև այդ ուզում եմ երկու բառով իմ մասին պատմել։ Նրանք, ովքեր ինձ որևէ ելույթ արդեն լսել են, հիմնական point-երը գիտեն, որովհետև փորձում եմ միշտ նույն կերպ ներկայանալ։ Ես տիրապետում եմ ժեստերի լեզվին, խոսում եմ մատնախոսության այբուբենով, մազերը սովորաբար գանգուր են, շատ գանգուր են, ոչ թե ուղակի գանգուր են, տիկինան այդ կներեք, չեմ սիրում գանգուր մազեր և միշտ ուղեցնում եմ, գիեոգրաֆիչեսկի կրիզինիզմով եմ տարապում, ասել է, թե դժվար եմ կողմնորոշվում տարածքում, չեմ կարծում, որ այսօր ֆորումի ընթացքում կկորչեմ դժվար, բայց առևտրային մոլերի կարգի տարածքներում արդեն օրինակ կարող է դժվարանան որևէ խանութ գտնել, հա։ Եվ մեծ հաշվով ամենակարևորը, ատում եմ վարդագույնը։ Աշխատում եմ դա բացառել իմ կյանքից, գեստապահարանից, բայց այսօր ինձ ստիպել են PowerPoint-ում եւս օգտագործել, որովհետեւ ֆորումի բրենդինգը եւս պահանջում էր, հա։ Սա իմ անցած ճանապարհի մասին մի երկու բառ, մասնավորապես fashion-ում գործունեությունը սկսել եմ Նիկոլյանի հետ, բարև ձեզ։ Երկու տարի ավանտայի մարքեթինգի թիմն եմ գլխավորել, ապա տեղափոխվել եմ ռեստորանային բիզնես, որը ներառում էր 7 ռեստորան, եւ արդեն 1.5 տարեկան է շուրջ իմ ընկերությունը, որը զբաղվում է Հայաստանում նորաձևության մարքեթինգի զարգացմամբ։ Ինչ ենք անում մենք, փորձում ենք ստեղծել բրենդեր, փորձում ենք առաջ խաղացնել բրենդեր, փորձում ենք օգնել հայկական բրենդերին եւ ոչ միայն զարգանալ։ Այստեղ վերջին գործընկերներին կամ դասընթացի մասնակիցներին եմ ներառել, որոնցով ուրախանում ենք, այսինքն այն շրջանից սկսած, որքան ժամանակ որ կա agency-ին, որպես այդպիսին, բայց այսօր ոչ թե խոսելու ենք իմ մասին կամ մեր agency-ի մասին, այլ խոսելու ենք բրենդինգից ու հիմնականում ձեր բրենդերից։ Եթե կունենաք հարցեր, մեր յուրաքանչյուր սփիքերի վերջին 10 րոպեն նախատեսված է հարցու պատասխանի համար։ Հանգիստ կարող եք հարցերն ուղղել, մեր աղջիկների մոտ բարձրախոսեր կան, ձեռքը բարձրացնեք, ուղակի կմոտեցնեն։ Ես սկսեմ ըստ երևույթին ելույթը, հա։ Բրենդի սահմանումները շատ տարբեր են։ Չգիտեմ, եթե հիմա խնդրեմ թվարկել որևէ բրենդ, ո՞րն է առաջինը հիշելու։ Fashion brand, որևէ fashion brand ասենք։ Gucci, L, Dior, Վերչում, Նիկոլյան, Աֆրես Դավիթ, L, ժակետ, ով էր։ Հա, ժակետի թիմից։ L, Վերչում, խենք պասիվ, տարբերակ ասեք։ McQueen, հա։ Fashion brand-եր հաստատ շատ գիտենք։ Գիտենք տարբեր գնային կատեգորիաներից բրենդեր, հա։ Բայց երբ որ փորձում ենք սահմանել ինչ է բրենդը, այդտեղ արդեն կարծիքների բախումներ է գալիս։ Կարծիքների բախումներ եւ ակադեմիական գրականությունում եւ մեր մասնագետների շրջանում։ Ես սովորաբար սիրում եմ ասել, որ բրենդը այն է, ինչ խոսում են ձեր մասին, երբ որ դուք սենյակում չեք։ Եվ որ դուք սենյակում չեք, ինչ են ձեր մասին խոսում, լինի դուք անձ որպես մարդ բրենդ, լինի ընկերություն, լինի հագուստի բրենդ, թե մեկ այլ բրենդ, հա։ Ուզում եմ ասել, որ նորաձևությունը միայն հագուստի եւ աքսեսուարները չեն, եւ այն, ինչ ես խոսելու եմ այսօր, մեծ հաշվով տարածվում է fashion ոլորտի բոլոր բիզնեսների վրա, այսինքն սրճարաններ, ռեստորաններ, գեղեցկության սրահներ, էսթետիկ բժշկության կենտրոններ եւ այլն։ Ոնց ենք մենք թեստինգ անում fashion brand-ի ճանաչվածության աստիճանը, brand awareness-ը, ուղղակի փակում ենք լոգոն եւ նշան անունը, հա։ Արդյոք դուք նույնականացնում եք դա ինչ որ բրենդի հետ։ Եթե նույնականացնում եք, մեծ հաշվով այդ բրենդն արդեն այդ իր ինքնաճանաչման փուլը անցել է, այսինքն նույնականացման փուլն անցել է։ Իսկ որպես այդպեսին դրա համար գոնե պահանջվում է 3-ից 5 տարի։
Երբ որ մենք այնտեղ շատ վստահ ասում ենք ստեղծել ենք բրենդ, չգիտեմ, ժակետ, Fmond-ը կամ մեկ ուրիշը, այդ բրենդը անելու առաջին քայլերն են, հա, բայց դեռ որպես այդպիսին բրենդն ինքնին չի կայացել։ Այսինքն մենք դեռ ճանապարհ պիտի անցնենք, որ այդ ժակետը որոշակի բաների հետ ասոցացվի, որոշակի դիրքավորում ունենա եւ այլն եւ այլն։ Եկեք հասկանանք մի պայուսակի համարս ձեզ, միջինը, ինչ գնից ինչ գին կարող ենք վճարել։ Մինիմում պայուսակ ամենաեժան, որ Երևանից կարող եք ձեռք բերել։ 10 ավելի եժան էլ կարող ենք։ 6 Որտեղից, այո, որտեղից։ Ռուսիայից, Մալացիայից ամենաեժան պայուսակը, որ կարող ենք ձեռք բերել։ Ռուսիան ավելի թանկ է։ 3000 էլ կարող են գտնել մեծ հաշվով։ Հա, հա, ինչ որ չինական տարբերակներ մեծականակ, որ կիլոգրամով են վերել, գուցե 2.5-ով էլ կգտնենք։ Ամենաթանկ պայուսակը։ Ինչքան շատ։ Ինչքան 18 15000 դոլար, ըհը, մեծ հաշվով ավելի թանկ էլ հնարավոր գտնել։ Ինչի, այո, հնարավոր է հստամ։ Ինչի համար ենք մենք վճարում նույն պայուսակին 2500 դրամ կամ 15000 դոլար բրենդի, չէ՞։ Որակի համար եւս, բայց 18000 դոլարը վճարում եք որակի համար, չէ՞, դժվար։ Վճարում ենք այն ավելացված արժեքի համար, որը մենք ձեռք ենք բերելու այդ պայուսակը գնելիս։ Այդ ինքնավստահության համար, այդ բրենդի պատմության համար, մեր կարգավիճակն ընդգծելու համար, հա՞։ Մարքեթինգում, մասնավորապես առհասարակ մարքեթինգում, լինի դա նորաձևություն թե ոչ, մի հատ շատ սիրելի կանոն ունեմ, Ջեք Տրաուտն է իր գրքերից մեկում անդադ այնտեղ հիշատակում, ասում է լավ է լինել առաջինը, քան լավագույնը։ Ֆեշնում մի քիչ պատմությունն ուրիշ է։ Ես այդ ռազմավարությունը վերցնում, ադապտացնում եմ իմ կյանքում եւ իմ գործընկերների մեջ նաեւ, հաճախ նկատած կլինեք, ես դիրքավորվում եմ որպես նորաձևության մարքեթինգի առաջին մասնագետը Հայաստանում, հա։ Այդ առաջինը օգնում է։ Օգնում է նաեւ կրճատել ծախսերը PR-ի, հասնել արագ նույնականացման եւ այլն եւ այլն։ Բայց քանի որ ֆեշնում բրենդերը, որոնք նույն ապրանքն են թողարկում, շատ-շատ են եւ շատ դժվար է որևէ կատեգորիայում լինել առաջինը, կամ պիտի փորձեք ստեղծել բրենդ, որը որևէ նոր կատեգորիայում առաջինն է, կամ պիտի փորձեք ուղղակի դա անել հնարավորինս լավ, որպեսզի հեշտ եւ արագ հասնեք, հա, ճանաչման եւ հաջողության։ Այստեղ ներառել եմ 20-ից 21 թվականների top fashion brand-երը, հասկանալու համար ինչն էր իրանց հաջողության գաղտնիքը եւ մենք ինչ պիտի անենք, հա։ Nike, Gucci, Adidas եւ այլն եւ այլն։ Այս տասնյակում կամ բրենդեր, որոնք luxury-ից են, կամ բրենդեր, որոնք mass market-ից են, տեսնում եք, Zara-ն է, fast fashion, հա, որ արա կրկնօրինակում է luxury brand-երը։ Hermes-ը, որ luxury-ա եւ այլն։ Որ կատեգորիաներով ենք որոշել, որոշել են մի քանի հետազոտությունների հիման վրա, այսինքն եւ վաճառքի ծավալների, եւ brand awareness-ի, եւ social media-յում իրանց, հա, հաճախորդների հավատարմության եւ այլնի։ Ինչու են նրանց հաջողվել սպառողի գիտակցության մեջ տենց ամուր տեղավորվել։ Ուզում եմ մի հատ հիշեք այս իրանց լոգոները, չի, հա, ուղղակի տառերով գրված է, որպեսզի հիշենք։ Ուզում եմ հիշեք Hermes-ի գույնը։ Ինչ գույն ունի Hermes-ը։ Ահա, նարնջագույն, մուկ տենց կեղտոտ, հա, նարնջագույն, իսկ Fendi-ն դեղին, Fendi-ն դեղին, H&M-ը կարմիր, իսկ Diesel-ը ծանոթ է բրենդը։ Կարմիր, այսինքն մեծ հաշվով կախված նրանից գեփը, ահա, Uniqlo-ն էլ կհիշեք։ Այս փոքրիկ փոքրիկ թեստեր ձեզ համար, հասկանալու համար ասոցացնում եք, թե չեք ասոցացնում որևէ բանի հետ, որովհետև մենք այսօր խոսելու ենք ոչ միայն լոգոից ու բրենդինգից առհասարակ, այլև խոսելու ենք կորպորատիվ ոճից, գույնից եւ այլնից, ու ինչ տեսք նրանից, թե ինչ տեսք ունի իրանց բրենդբուքը, հա։ Այո, Gap-ը կապույտ էր, Uniqlo-ն դժվարացան ոմանք հիշել, Hermes-ը հիշեցի քեշտությամբ, Fendi-ն եւս ոմանք դժվարացան, հա։ Յուրաքանչյուր բրենդ ինքն է կորպորատիվ ստանդարտները որոշելիս ֆիքսում, ինչ գույն է ընտրում, հա, ինչի հետ պիտի ասոցացվի։ Եվ նույնը կատարվում է ամենասկզբում, որտեղ բրենդինգը դեռ սկսվում է լոգոից։ Ինչ ենք անում մենք Հայաստանում։ Ընտրում ենք հնարավորինս բարդ, ճոխ
ֆոնտեր, հնարավորինս բարդ ճող զարդանախշեր, փորձում ստանալ լոգոտիպ։ Հիմա փորձենք վերլուծել մի քանի հայտնի բրենդի լոգոտիպեր ու անցնենք առաջ։ Վերսաչին, հա, Մեդուզանը հայտնի, Ջորջո Արմանին, յուրաքանչյուր ֆոնտ եւ յուրաքանչյուր նշան փորձում ենք ընտրել ըստ նպատակային լսարանի, ում համարա տվյալ բրենդն աշխատում։ Կար ժամանակ, երբ դոմինանտ էր բացառապես այս մոտեցումը հարցի։ Վերցնում էին ճիշտ ֆոնտ տվյալ նպատակային լսարանի համար, եթե բրենդը պինդ, ամուր, ամասշտաբները մեծ են, իրա ռեսուրսները ոչ մեկ չունի, ինք առաջնորդ է եւ այլն, հաստիկ բոյով տարեր, հա, ֆոնտեր, եւ ինչ որ նշան։ Նշան ստեղծել փորձում էին շատ տարբեր կերպ։ Gucci օրինակը տեսնում եք, հիմնադիրների ազգանունն է, Givenchy-ն եւս տեսնում եք, հա, Jimmy Choo, Coach-ին, Քոչը, ստեղ կան սկզբունքներ, որոնք կամ վերցնում են ֆեշնում հիմնականում հիմնադիրների անունները, ազգանունները, կամ վերցնում են որևէ նշան, որը ասոցացվում է տվյալ բրենդի հետ, կամ անցնում են նկարչության, ոնց որ Հայաստանում։ Հիմա պիտի քննարկենք այդ օրինակը։ Ամեն դեպքում շատ-շատ ակնհայտ է, եթե դուք ուսումնասիրեք տրենդերը բրենդինգի, շատ-շատ ակնհայտ է, որ ֆեշնում եկել է մի հատ ֆենոմեն, այդ բացարձակ սև ու սպիտակի եւ բացարձակ մինիմալիզմի ֆենոմենն է։ Ուզում եմ եւ խնդրում եմ ֆիքսել դա, որ աշխարհը գնում է մինիմալիզացման, լինի դա ֆեշնում թե ոչ, մարքեթինգում առհասարակ, ֆեշնում մասնավորապես։ Ֆիքսենք, հա, հին լոգոտիպերը եւ ավելի պարզ նորացված լոգոտիպերը։ Փոխվել է տարի տեսքը, փոխվել է իր պնդությունը, փոխվել են ամեն ինչ։ Իսկ ինչ ենք անում մենք։ Մեր գործընկերներից էլ եմ դրել, որ չնեղանան մյուսները, հա։ Ստեղծում ենք լոգոտիպեր, որոնք հնարավոր է ստեղծել 5 րոպեում online logomaker-ի միջոցով։ Ստեղծում ենք լոգոտիպեր, որոնք կարող են ստեղծել, կարող է ստեղծել յուրաքանչյուր երկրորդը։ Դե ավելորդ զարդանախշերի եւ բարոկո ռոկոկոյի մասին չեմ խոսում։ Եկեք փորձենք խուսափել այս ամեն ինչից, շրջանցենք այդ ամեն ինչը եւ գնանք առաջ։ Fashion branding-ում ինձ աղջիկները մեր թիմի ֆիքս ուշադրությունս ֆիքսեցին, որ մեր ստեղծած վերջին լոգոտիպերն ուղակի սև ու սպիտակ են եղել, թեև չէինք կենտրոնացել դրա վրա, ի սկզբանե, հա։ Այս ժակետի օրինակն է, ինչի վրա եմ ձեր ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, առաջինը մասնավորապես նրա, որ fashion branding լինի ինքը, թե լինի branding այլ ընկերության եւ այլ բրենդի, տարբերվում են մի քանի հիմնական նյուանսով։ Այդ սպառողին ճիշտ հասկանալու եւ այլնի արդյունքում բրենդբուքում ներառելն է մասնավորապես fashion էլեմենտները։ Մենք ունեցել ենք գործընկեր, որ այլ agency-ներից են մեզ մոտ եկել եւ իրանց տարբերությունը հիմնական եղել այն, որ իրանց բրենդբուքում ուղակի քննարկված չի label-ներ, քննարկված չի packaging-ի այնպիսի նյուանսներ, որ բնորոշեն բացառապես հագուստի բրենդին կամ բացառապես զարդերի բրենդին, հա։ Այստեղ կան հագուստ արտադրողներ։ Ձեր կբարձրացնեք։ Մոտ 10-11, ես մտածում եմ ավելի շատ են լինելու հագուստը, այդքան էլ ակտիվ չէ, հա։ Ինչ խնդիր ենք մենք ունենում label-ի Հայաստանում մասնավորապես, հա։ Որտեղից ենք բերում label-ը, ինչ գործվածք ենք ընտրում, որն է ճիշտը դրա համար եւ ինչ խոչընդոտներ ունենք Հայաստանում։ Բրենդինգի փուլում ենք մենք քննարկում, ինչ label պիտի ունենա բրենդը, հագուստի ո՞ր տեսակին ինչ պիտի փակցվի, հա, ինչ չափսի, եւ արդյոք կան միջազգային ստանդարտներ, թե չկան, իհարկե կան։ Իսկ ինչու մենք դրան չենք հետևում, որովհետև մտածում ենք մեր հայ սպառողը արժանի չի դրան, չէ իհարկե, չէ՞։ Այսինքն պիտի փորձենք հնարավորինս հոգատար լինել եւ այդ ամեն ինչը ֆիքսել դեռևս այս կետից։ Բաղադրության label-ից, որ Հայաստանում արդեն ստեղծվել է պայմաններ քննարկելու ինչն է ճիշտ ներառել, ինչը չէ։ Որպիսի այս կոմենտներով նեգատիվով չսկսենք օրը, որ ես միայն ողոքում եմ, որ ուղղակի վատ ենք ամեն ինչ անում կամ սխալ, սկսենք քննարկել ինչից է պետք սկսել, հա։ Պիտի հասկանաք, ում համար եք ստեղծում այդ բրենդը։ Բրենդը ստեղծում ենք 2005-ից այս կողմ ծնվածների համար։ Ստեղծում ենք 901-ից 24-ում, հա, ծնվածների համար։ Ում համար ենք ստեղծում։ Մարքեթինգում կա, ոչ միայն մարքեթինգում, հա, աշխարհում կա մարքեթինգում էլ օգտագործում ենք սերունդների տեսություն կոչվող հասկացությունը։
Ինչ ասում սերունդների տեսությունը, սերունդների տեսությունն ասում է, խնդրում եմ հաշվի նստիր այն փաստի հետ, որ յուրաքանչյուր սերունդ ունի իր առանձնահատկությունը։ Յուրաքանչյուր սերունդ մտածողության մի նոր ձև է բերում։ Ես աշխատակից եմ ունեցել 18 տարեկան, ու շատ դժվար եմ հասկացել, լինելով ընդամենը 27 տարեկան, հա։ Վստահ եմ, կփաստեք, որ դուք էլ այդ խնդիրն ունեցել եք։ Ոնց է մտածում մարդ, ով ծնվել է 2005-ից այս կողմ, ոնց ենք մտածում մենք, մեր ծնողները եւ այլն, եւ որոնք են այդ տարբերությունները, որոնք պիտի հաշվի առնենք իրանց դեպքում բրենդինգ անելիս, հա, բրենդը ստեղծելիս։ Սերունդների տեսությունում 901-ից 24 թվականին ծնվածները կոչվում են հերոսներ, աշխարհամարտի տարիներ էին, իրանք բոլոր հերոս էին, որ այդ տարիները հաղթահարել են, հա։ Դրանից հետո եկավ արվեստագետների շրջանը եւ մի հատ մեծ բում եղավ արվեստում, որը բերեց վերա տենց պայմանական, ասենք, երկրորդ վերածննդի։ Արդյունքում ծնվեցին մի շարք հայտնի մոտեցումներ, որը անմասն չթողեց նաեւ ֆեշնը, հա։ Դրանից հետո եկավ բեբի բումերների շրջանը, որովհետեւ աշխարհամարտից հետո ծնելիությունը կտրուկ մեծացավ, ծնվեցին մի շարք երեխաներ, թիվը մեծացավ ու եկավ արդեն մտածողության բոլորովին նոր տեսակ։ Թեև մենք ձեզ հետ ավելի շատ գործ ունենք վերջին 3 սերնդի հետ, հա, XYZ հերի հետ։ Եվ նրանցից յուրաքանչյուրն իր առանձնահատկությունն ունի։ Հասկանալով, թե ում հետ ենք աշխատում, ով է մեր նպատակային լսարանը եւ ով է մեր թիրախը, ստեղծում ենք բրենդ անիվ կոչվող հասկացություն։ Բրենդ անիվը մեր գործիքներից մեկն է, դուք կարա կանոնը դնեք, մեկ այլ բան ինչ կցանկանաք, հա։ Անիվ ենք կոչում, որովհետև ինքը անիվի ֆորմա ունի։ Դրա հիմքում, այսպես ասած, բանտաժի հատվածում դնում ենք բրենդի էությունը։ Փորձեք 3-ից 5 բառով նկարագրել ձեր բրենդը։ Ասելու եք ամենաառանցքային տերմինները։ Նորաձևության մարքեթինգի գործակալություն։ Կանացի հագուստ արտադրող ապրանքանիշ։ Հա, 3-ից 5 բար, ոչ ավելին։ Փորձեք տեղավորվել, խնդրում եմ։ Կանեք դա ինքնուրույն, կանեք տանը, եթե անհրաժեշտություն լինի կգրեք, կքննարկենք։ Դրանից հետո անցնում եք հաջորդ լեվելին։ Ինչպիսինն է ձեր բրենդը։ Փորձում եք նրան նկարագրել որպես անհատականություն, որովհետև մեծ հաշվով բրենդը մարքեթինգում այն հարցի պատասխանն է, ինչպես ապրել։ Մարթը եւ բրենդը, որը սովորեցնում է իր հաճախորդին ինչպես ապրել, պիտի ձեր կողմից շատ մանրամասն նկարագրված լինի։ Տղամարդ է, թե կինա։ Ինչ կրթություն է ստացել, ո՞նց է հագնվում, ո՞նց է մտածում, ինչ բարեր է օգտագործում, որը ո՞նց է անցկացնում, որ սրճարանում է լինում եւ այլն, հա։ Երբ որ կնկարագրեք բրենդի անհատականությունն, անցնում ենք արժեքներին։ Մենք գործոնները բաժանում ենք երկու խմբի, հա, ռացիոնալ էմոցիոնալ եւ ռացիոնալ գործոններով ֆիքսում ենք ֆիզիկական օգուտները, էմոցիոնալ գործոններով այն էմոցիաները, որ ինքը ձեռք է բերելու ձեր բրենդի հետ առնչվելիս։ Ձեր հագուստը հագնելիս ինքը ինչ ազգում։ Ձեր բրենդը օգտագործելիս ֆիզիկապես ինչ օգուտ ունի։ Մենք ունենք գործընկեր, ով արտադրում է բամբուկից, ամբողջությամբ բամբուկից պատրաստված մանկական խնամքի պարագաներ։ Որն է դրա ֆիզիկական օգուտը։ Ինքը բացառում է ալերգիայի առաջացման հավանականությունը, հա։ Ունեք գործվածք, որը, չգիտեմ, բուրդա ու դրա հաշվին նուրբ բուրդ լինելով ամառը չի քրտնացնում։ Ու էլի լիքը ֆիզիկական օգուտներ, որ պիտի քննարկեք։ Եվ վերջապես 5-րդ լեվելում գալիս ենք ատրիբուտներին։ Ինչ ատրիբուտներ ունի բրենդը, ֆիզիկական նկարագրի մասին է խոսքը։ Օնլայն շոփա, օֆլայն շոփա, քանի մասնաճյուղ ունի, ունի կայք, թե չունի, այսինքն այն ինչ նկարագրել ենք էության մեջ, ընդամենը 3-ից 5 բառով, փորձում ենք վերածել նախադասության եւ ստանալ մի հատ փոքրիկ պարբերություն, որը օրինակ ստիպված կլինեք տեղավորել ձեր ֆլայերի մեջ, հա, բուկլետի մեջ, ոչ ավելին։ Եվ անցնում ենք առաջ։ Մարքեթինգում կա բրենդ արխետիպեր հասկացություն, հայերենով դա ստացվում է արքետիպ։ Մարքեթինգի մասնագետներ կան լսարանում։ Այո, ծանոթ ենք։ Դավիթ, դու չգիտեմ, ես երկու ձեռքով ձեր մարքեթինգի մասնագետ ես։ Դու լավ մասնագետ ես, հասկացա։ Կան, ծանոթ է տերմինը, ենթադրում եմ, չէ՞։ Բրենդ արխետիպերը մարքեթինգ եկել են հոգեբանությունից։ Դրանք 12-ն են ու խոսելու ենք դրանք ոնց են ադապտացվում ֆեշնում մասնավորապես, հա։ 12-ը արագ թվարկում եմ, հետո փորձում ենք հասկանալ եւ անցնել առաջ։ Դուք հետո ինքնուրույն կհասկանաք ձեր բրենդը որ արխետիպին ա պատկանում, եւ եթե անհրաժեշտություն լինի, coffee break-ին կքննարկենք։
Fashion-ում ամենատարածված արխետիպը lover-ն է։ Ինչ է խոստանում lover-ը։ Lover-ը հայերեն սիրահարն է։ Ներողություն եմ խնդրում, եթե տերմինները ձեզ առանձնապես դուր չգա, որովհետև անգլերենը հայաֆիկացրել եմ տենց մի կերպ կյանքի գնով, եւ եթե դուք կունենաք ավելի լավ տարբերակ, խոստանում եմ անմիջապես վերանայել, էլի։ Lover-ը երկու կատեգորիայի է իր մեջ բաժանվում, հա։ Կան lover-ներ, որոնք կոմունիկացիան, հաղորդակցությունը կառուցում են թեթև եթերային պլատոնական սիրո վրա, կան lover-ներ, որոնք կոմունիկացիան կառուցում են կրքի, սեռական ցանկության եւ այլնի վրա։ Եկեք հիշենք ուղակի երկու օրինակ. Chanel Dior։ Ինչ են հիշում Chanel-ի եւ Dior-ի գովազներից։ Կհիշեք որևէ վիդեո հոլովակ։ Բրենդ արխետիպը լավ հիշելու համար ամենահեշտը իր վիդեո արշավները հիշելն է, գովազդային արշավները հիշելն է։ Ում կհիշեք հերոսներից։ Կիրա Նայթլին, ինչ էր հակել Կիրա Նայթլին, օրինակ։ Այո, հիմնականում թեթև եթերային զգեստներ, որպես կանոն Tulle-ից, եթե դա Dior-ն է, եւ այլն, կամ Valentino դա չեմ հիշում։ Մի քայ մեսեջ կար։ Մեծ հաշվով, այո, այսինքն եթե նույնիսկ այդ պահին մեսեջը ուրիշ է, ինքը բրենդ արխետիպով lover-ը ու կարա campaign-ից campaign ու տարից տարի, հա, մոտավորապես 5 տարի օրինակ պահելով անցնի ուրիշին, արխետիպը փոխվի, որովհետև արխետիպը բնավորությունն է։ Հիմնական գծերով ինքը բրենդը պահում, այ իրա բնավորությունը ոնց որ մենք, բայց մենք էլ, չէ՞, զարգանում ենք, հարմարվում ենք միջավայրին, փոփոխություններին եւ այլն։ Դրական կամ բացասական ենք դրան արձագանքում։ Lover-ի մյուս օրինակը հիշենք, որ ցանկության վրա է օրինակ հիմնված, որով է տենց բրենդ կհիշեք, որ գովազներում տենց ակնհայտ կիրքա եւ այլն եւ այլն։ Calvin Klein, Victoria's Secret, L, Diesel, հեսա խոսենք մյուսներից, հասկանանք Diesel-ը եւ Calvin Klein-ը որոնք են։ Հա։ Երկրորդ տեսակը, որ շատ տարածված է արխետիպերից fashion-ում, այդ ըստ երևույթին creator-ն է, ստեղծագործը, որովհետև fashion-ը մենք ասոցացնում ենք մասնավորապես դիզայներական հագուստի հետ, հա, որտեղ fashion-ի բուրգի գլխում դիզայներներն են։ Դիզայներները ստեղծագործ մարդիկ են, արտիստներ, ովքեր թելադրում են, նորն են բերում, բայց ես դրել եմ Apple-ի օրինակը, որ հասկանանք նաև, որ դա դրսևորվում է ոչ միայն ուղղակի նոր մոտեցում հագուստի մեջ, հա, առաջարկելով, այլ բոլորովին նոր, նմանը չեղած ապրանքներ առաջարկելով, նորարարություն անելով, հա։ Ստեղծագործները fashion-ում շատ են եւ հեշտ է ուղղակի ստեղծագործ լինելը fashion-ում, հա։ Եթե այն որ դժվարանում եք, որևէ խիստ արտահայտիչ տարբերակիչ բան չեք գտնում, lover-ը կամ creator-ը կա, բայց փորձենք տարբերվել mass-ից եւ շատ-շատ հանդիպող բրենդերից ու գտնել ճիշտ միջինը։ Ըստ երևույթին գանք արդեն հերթով։ Հրաշագործ։ Սա բրենդի են տեսակնա, Valgreen ենք դրել, որ փորձում է նոր իրականություն ստեղծել։ Ձեզ ներշնչել, որ հրաշքները հավանական են, մասնարարպես, երբ որ դուք առնչվում եք իրանց բրենդի հետ, հա։ Հրաշագործի դեպքում կոմունիկացիան մեծ ծախսեր է ընդադրում ամեն դեպքում, փոքր ծախսերով դեռ հրաշագործ չեմ տեսել, եթե կհիշեք, կասոցացնեք, հուշեք, որովհետև հրաշքները թանկ արժեն։ Հերոս, ինչ անում հերոսը։ Հերոսը մոտիվացնում է անվերջ իր սպառողներին։ Հերոսի գերխնդիրն է ձեզ ցույց տալ, որ հնարավոր փոփոխությունները հասանելի են։ Իրա խնդիրն է ձեզ այնքան մոտիվացնել, որ դուք իրա գովազներում հաճախակի տեսնում եք, չգիտեմ, հաշմանդամը մրցույթների ամասնակցում հաղթում է, որտեղ ունի պինդ կամքի ուժ, ամուր կամքի ուժ, հա։ Հերոս բրենդ լինելը շատ պատասխանատու է։ Գուցե հենց դրա համար էլ սպորտին առնչվող բրենդերում իրանք շատ ավելի շատ են։ Եթե հիշեք Nike-ի գովազները, Adidas-ի գովազները, մեծ հաշվով իրանք բոլորը հերոս են։ Embossed։ Սա իմ սիրելի կատեգորիաներից է, արխետիպերից է fashion-ում եւ Balenciaga-ի օրինակով եմ դնում, հա։ Ինչ անում Embossed-ը։ Embossed-ը գալիս է հայտարարելու, որ գիտեք, ոնց որ լավ է, օքեյ է, բայց ես իմ համար չի ես կանոնները։ Ես ունեմ իմ կանոնները, ես կթելադրեմ իմ կանոնները, կստեղծեմ, ու այն ինչ կա, այդ օքեյ չի, պետքա փոխել։
Այդ ամբոստի գաղափարախոսությունը, փորձեք գտնել, կան ձեր մեջ ամբոստներ, որտեղ ինքը շատ սիրուն եւ պինդ արխետիպա, եւ ճիշտ աշխատելու դեպքում բավական կան ամբոստներ, ագին ամբոստներ կան այս կողմում։ Ճիշտ աշխատելու դեպքում շատ հեշտ է ստանալ շատ լավ բրենդ, որը ամբոստ է։ Հետազոտող։ Ինչ անում հետազոտողը, անգլերեն explorer, նա, չգիտեմ, մեկից մեկ ստացվել է թե չէ, փորձում է հաղորդակից լինել նոր արարություններին, անվերջ հետազոտում է շուկան, նորաձևության ձեռքբերումները եւ այլն եւ այլն, եւ ընդգծում են կարգավիճակ իր հաղորդակցությամբ, որ ինքը անհաղորդ մնալ դրանց չի կարող։ Այսինքն ինքը ուսումնասիրել է, ինքը գտել է լավագույնը, գտել է ինչա պետք, տվյալ երկրում, տվյալ հա հաճախորդներին բավարարելու համար եւ որոշել է լինել explorer։ Երբ որ դու explorer ես, դու պիտի մասնակցես էքսպոներին, մասնակցես ամենատարբեր, չգիտեմ, պրեզենտացիաներին, որոնք նորարարություններն են ներկայացնում։ Երբ որ դուք fashion-ում եք, դուք պիտի explorer լինելով ներդնեք այդ միջազգային փորձը։ Այսինքն, հումքի վերամշակման, անթափոն արտադրության եւ այլն, այսինքն չեք կարող ուղղակի արտանանալ, ասել ես explorer եմ, հա։ Ես հետազոտող եմ։ Չէ, հետազոտող լինելու համար հետևողական աշխատանք պիտի տանեք։ Իմաստուն։ Իմաստուն արխետիպի են տեսակնա, որն ասում է, որ ես տեսել եմ, սովորել եմ, գիտեմ ճիշտը որն է, տարբերում եմ դա հրաշալի։ Իմաստուն լինելու համար դու կամ անցած ճանապարհ պիտի ունենաք, կամ պիտի ունենաք, եթե նույնիսկ նոր ստեղծված բրենդ եք եւ որոշել եք, որ ձեր արխետիպը իմաստունն է, ապա պիտի ունենաք բավականին pint team, բանիմաց, պրոֆեսիոնալ, պիտի ունենաք մեծ ռեսուրսներ դարձյալ, հա, որովհետեւ իմաստուն անցած ճանապարհի մասին է։ Ավտոներից լավ, ավտոմեքենաների երևի լավագույն օրինակն է Audi-ն։ Այն ոչ ինքն իրան ասում է, ոչ ես կոմ, ոչ ընկոմ, ոչ մրցում է, ոչ համեմատվում է, եւ այլն եւ այլն։ Մանուկ։ Սա բրենդի են արխետիպն է, որ fashion-ում հանդիպում է հիմնականում խնամքի պարագաների դեպքում, լինի մազի, մաշկի, մանկական բրենդերի դեպքում։ Ինչա տալիս այս արխետիպը բրենդին։ Թափանցիկություն, ամենակարևորը, բեքսթեյջը բաց, պարս ներկայացնելու հնարավորություն, այսինքն մանուկին վայել այդ անկեղծությունը, պարզամտությունը, հա, ոչ թե մանկամտություն, այլ պարզամտությունը, այդ բաց լինելու, եթե դու մանուկ ես ու օրինակ կոնֆլիկտ առաջացել, խնդիր առաջացել, առաջինը դու ես պատմում, ոչ թե հետո արդարանում ես, պաշտպանվում ես։ Հոգատար, հոգատար կոչվում են այն բրենդի, այն բրենդերը մասնավորապես, որոնք ոչ թե ուղակի սպառողակենտրոն սպասարկման արդյունքում պարտավոր են այդ բազային, հա, կանոնները պահել, այլ իրանք ամբողջ գաղափարախոսությամբ կենտրոնացված են իրանք հաճախորդի սպառողի մասին հոգ տանելու վրա։ Արդյոք հարմար է իրան առաքումը, արդյոք հարմար է իրան խանութի հասցեն, արդյոք հարմար է իրան գործվածքի տեսակը, չգիտեմ, ամեն ինչ պիտի քննարկեք, իսկ դա առանց CRM-ի ուղղակի հնարավոր չի լինի, հա։ Պիտի ձեր հաճախորդի մասին ունենաք մաքսիմալ շատ ինֆորմացիա, մաքսիմալ շատ իրա մասին հոգ տանելու համար։ Առաջնորդ, սա արխետիպի ամենասիրելիներից է, որտեղ որպես կանոն վերջում պարզման լսարանի 80% առաջնորդ է։ Առաջնորդը պահանջում է առաջնորդին վայել եւ որակական հատկանիշներ, այսինքն եթե բրենդը առաջնորդ է, ինքը ունի շատ մեծ ռեսուրսներ, ինքը ունի հնարավորություններ, որ շուկայում քչերն ունեն կամ չունեն, ինքը որակի հարցում կոմպրոմիսի չի գնում եւ այլն եւ այլն։ Այսինքն առաջնորդը պահանջում է լինել առաջինը ոչ միայն անուններով ու մասշտաբով, այլ նաեւ որակի եւ մնացած բոլոր հարցերում։ Առաջնորդ լինել ուղղակի չեք կարող արտանանալ եւ որոշել, որ առաջնորդ եք, եթե ունեք երկու դերցակով արտադրամաս, հա, օրինակ։ Առաջնորդ լինելու համար պետք են մեծ ռեսուրսներ, պետք է ամուր կանգնեք հողի վրա, եթե անգամ հենց սկզբից այդպիսինը չեք, առաջնորդ կարող եք դառնալ, ժամանակի ընթացքում իհարկե կարող եք դառնալ, բայց ճիշտա պետք սահմանել նշաձողը։ Rolex-ի օրինակն է, fashion-ում շատ-շատ են առաջնորդները, բայց մասնավորապես շատ են luxury կատեգորիայի մեջ, հա։ Կատակերգուն եւ բացիրտը թերևս մնացին։ Կատակերգուն արխետիպի այն տեսակն է, բրենդի այն տեսակն է, որ տենց դուշա կամպանիայի վիճակը, հա, իր մոտ։ Ինքը ուրախացնում է, ուշադրություն է գրավում, հանրային քննարկումներից չի վախենում, սա շատ պատասխանատու է fashion-ում։
Եվ եթե Gucci-ն չլիներ, ես կմտածեի, որ fashion-ում տենց անհավանական է լինել կատակերկու եւ բարեհաջող անցնել այդ process-ը։ Բայց մենք ունենք Gucci, որը ցույց է տալիս, որ կատակերկուն լավ է աշխատում, հա, փորձեք հիշել Gucci-ի որևէ event, վառ գույներ են, Jared Leto-ն մտնում է վարդագույն կամ կանաչ ինչ որ տենց extravagant look-ով եւ ամբողջ event-ը թողած խոսում են Jared Leto-ի look-ի մասին, հա։ Gucci-ն դրա լավագույն օրինակն է։ Արդյոք դուք պատրաստ եք այդ աղմուկին, այդ աժոտաժին։ Եթե պատրաստ եք, խնդրեմ, եթե չէ, ինքը բավականին պատասխանատու է։ Եվ բացիրտ, մեզ մնաց բացիրտը քննարկել, բացիրտը այն կատեգորիան է, որ մոտավորապես ասում է հետևյալը։ Ես քո խնդիրները հասկանում եմ, այդ խնդիրներից ես էլ եմ ունեցել, ես եկել եմ այդ խնդիրները լուծելու։ Անկախ նրանից դուք հաճախորդների ո՞ր խմբի համար եք, իսկ բոլորի համար լինելը մենք բացառում ենք, հա, եթե քննարկում ենք հատկապես դիզայներական հագուստ։ Everyman։ Չգիտեմ, հայերեն ուղղակի չգտանք տենց հարմար տարբերակ, եթե գտնեք, էլ եմ ասում, ընդունվում են առաջարկներ։ Everyman-ն է ինքը, որը հանդիպում է mass market բրենդերի մեջ, հանդիպում է ոչ միայն fashion-ում, այսինքն սննդի մեջ օրինակ իրանք շատ են։ Չգիտեմ, մեր գործընկերներից Bacon-ի դեպքում ռազմավարություն գրելիս օրինակ մենք Everyman-ն ենք դրել, հա։ Fashion-ում եւս, երբ որ դու գիտես, որ օրինակ այդ, չգիտեմ, plus size-ի հագուստը վերցնենք, հրաշալի կատեգորիա է, որ դուք Everyman brand ստեղծեք, հա։ Ասեք, որ գիտեմ, որ Հայաստանում շատ դժվար է ստեղծել, գտնել, հա, plus size հագուստ, որտեղ, շատ քիչ տեղերում, եւ վերցնեք օրինակ Everyman brand ստեղծեք։ Սրանցից երևի այսքանը, ես դեռ ժամանակ ունեմ։ Ոչ, մերսի։ Tone of voice-ի մասին երկու բառով եւ վերջացնենք, անցնենք հարցերին։ Tone of voice-ն արդեն այն տերմինն է մարքեթինգում, որը բնորոշում է, թե ինչպես այս բրենդերից ցանկացածը պիտի խոսի իր հաճախորդի հետ։ Այսինքն, ձայնի տեմբրը։ Tone of voice-երը մենք հիմնականում 4 խմբի ենք բաժանում։ Բրենդը խոսում է կամ որպես ընկեր, այսինքն խոսում է դուով, սիրալիր, բայց տենց բավականին մտերմիկ, փորձում է շրջանցել վիճակագրությունը, թվերը, փաստերը, ավելի բաց է բեքսթեյջա ցույց տալիս իր արտադրական process-ներից, իր մենեջմենթից եւ այլն։ Ուսուցիչ, բրենդը կարող է խոսել որպես ուսուցիչ եւ ցույց տալ, որ ինքը սովորեցնողի կարգավիճակում է, հա։ Այստեղ օքեյն եւ արդարացվում են երկար տեքստերը, խորհրդատվությունները, այսինքն դուք պիտի այնքան համբերատար եւ սիրալիր լինեք, ինչքան մեր ուսուցիչների հիմնական մասնամասը հետ եղել։ Դուք պիտի մեկնաբանություններով պատասխանեք իրանց բոլոր հարցերին այնքան, մինչեւ իրանք իրանց սպառիչ պատասխանը ստանան եւ գոհ լինեն։ Մենք ունենք tone of voice-ի երրորդ տարբերակ, դա provocator-ն է, երբ որ դուք ընտրում եք ակնհայտ provocation-ի անելու սցենարը։ Դրա համար դուք պիտի բավականին համարձակ լինեք եւ չվախենաք հանրային քննարկումից։ Հա, որովհետեւ որտեղ խայփ, այնտեղ դուք, եթե դուք ընտրում եք պրովոկացիան, ցանկացած քննարկման այդ պահին ամենապոպուլյար քննարկման առարկային դուք պարտավոր եք արձագանքել, հա, եթե դուք պրովոկատոր եք։ Եվ ունենք տարբերակ, երբ որ դուք պիտի խլուցեք entertainment ապահովելու խնդիր, չորրորդը, հա։ Entertainment ապահովելը նշանակում է ներգրավվածություն ապահովել, այսինքն պիտի փորձեք անել այնպես, որ բրենդի հաճախորդները ձեզ հետ շփվեն, այսինքն կոմունիկացիայի մեջ լինեն։ Դրա համար հրաշալի գործիք է social media-ն, այսինքն հիմնականում դուք դա պիտի անեք social media-ով, հա, ունենալով կայք, որտեղ վաճառք ունենաք, կայուն եւ ամբողջ ռեսուրսները կուղորթեք այդտեղ, դուք պիտի փորձեք հնարավորինս մոտ կանգնել իրան social media-ով։ Երևի այսքանը, շնորհակալություն բոլորիդ։ Հարցեր ունենք։ Շնորհակալություն շատ։ Հարցեր։ Մերսի։ Այս դեպքում ասում են կամ շատ լավ եք սովորել դասը, կամ ոչինչ չեք հասկացել։ Հույս ունեմ, որ ոնց որ առաջին տարբերակն է, որ պարզեր եւ մատչելի էր։ Ցավոք ժամանակ այնքան է, որ թույլ չի տալի շատ ավելի առարկայական գործիքների մասին խոսել։ Դա այս ֆորումի ձևաչափն է։ Պիտի խնդրեմ agenda-ին ըստ երևույթին ծանոթացել եք, հա, կողմնորոշվելու եք ցանկանում լսել հաջորդիվ։ Ես ուզում եմ հայտարել մի հատ երկու մրցույթի մասին, քանի թիմս չի ժողայնացել։
Մրցույթներից առաջինը մենք ունենալու ենք վերջում panel discussion, հա, որտեղ սփիքերների ոմանց ներգրավվածությամբ քննարկելու ենք մասնավորապես վիզուալ կոնտենտը։ Վիզուալ կոնտենտի ստեղծումը, տրենդերը, ինչ են Հայաստանում անում, ինչ չեն անում, սփիքերներից կեսը գոհ է, կեսը դժգոհ է, որովհետև կարծում են, որ այդ քննարկման առարկա չի, թեև ես այդտեղ տեսնում եմ բավականին խնդիրներ եւ կարծում եմ, որ ամենահետաքրքրող տենց հատվածն է լինելու, ուստի ամենավերջում panel discussion-ի շրջանակներում դուք ազատ եք ուղղել սփիքերներին ցանկացած հարց, հա՞։ Լավագույն հարցի հեղինակին ընտրելու եմ ես եւ նվիրելու եմ իմ դասընթացի մասնակցության անվճար մասնակցության հնարավորություն։ Խոսքը կուրսի մասին է, որը տևում է 8 դաս եւ պլանավորում ենք փետրվարին կամ մարտին։ Բայց մենք ունենք նաեւ երկրորդ տանակնկալը։ Երկրորդ տանակնկալը Redison Blue հյուրանոցն է ձեզ համար պատրաստել։ Անահիտը էստեղ է, թե ես ասեմ։ Հա, օրվա ընթացքում անելով սթորիներ, նշելով forum-ի edge-ը, fashion business and marketing forum-ի edge-ը եւ Redison-ի spy edge-ը, բաները կտեսնեք, հա, ինչպես գտնել spy edge-ը, խաղարկելու ենք լավագույն սթորիների հեղինակին իրանց մարքեթինգի ղեկավարը ընտրելու, հա, եւ նվիրելու է spy-ից, gym-ից, լողավազանից օգտվելու հնարավորություն։ Okay, դե ձեզ տեսնեմ։ Շատ լավ։ Այդ դեպքում արդեն բաժանվենք տաղավարների, որովհետև սա միակ ընդհանուր ելույթներ, դրանից հետո կիսվելու ենք։ Իսկ չի լինի ինչ։ Չկիսվենք։ Դժվար է զուտ տեղից վեր կենալը, չէ՞։